Ողջ ու սիրելիներս, դուք գրկին ռիմայի ալիքում եք, իսկ եթե կարդացիք վերնագիրը, ուրեմն ճիշտ եք, այսօր պատրաստել ենք միասին ավոկադոյով հումուս։ Ուրեմն մեզ անհրաժեշտ է նախ սխտոր, մեկ փոքր կտոր, սող, հարիչ էլեկտրական, սև տակտեղ աղ և այս գեղեցկուհիները, ավոկադո և լայմ։ Լայմը իհարկե կարող եք փոխարինել նաև կիտրոնով, ոչ մի տարբերություն։ Նա հակնում եմ իմ խոհանոցային ձեռնոցները և անցնում գործի։ Հարիչի մեջ գթալի օգնությամբ հեռացնում ենք ավոկադոյի միջուկը, որը պետք է հարենք։ Իսկ կորիզները հեռացնում եք այս պարզ հնարքով, դանակի օգնությամբ։ Վերջ, մեր ավոկադոները արդեն հարիչի մեջ են, հիմա ավելացնում ենք մեկ լայմ, կտրատում ենք սոխը սխտոր և ավելացնում ավոկադոյին։ Իսկ հիմա մեր պարզախցանը համեմելու ժամանակն է, ինչպես տեսակ ես ավելացրեցի սև պղպեղ և աղ։ Վեր սիրելները ստանենք այսպիսի խտությամ զանգված։ Վեր սիրելները սիսկիմը մեր տեսանյութի ամենագեղեցիկ հատվածն է, վերջնական տեսքը։ Ձեզ եմ ներկայացնում մատուցման 3 գեղեցիկ հրաշալի տարբերակ։ Առաջին տարբերակում ես մատուցել եմ չիպսերով, ուղակի վերցնում եք չիպսով և այդպես համտեսում։ Երկրորդ գեղեցիկ տարբերակ ավոկադո թոստն է, տեղադրում ենք այն հացի վրա, ինչ հաց որ ցանկանում եք, ես վերցրել եմ սեռի տեսակի հաց, իսկ վրան ավելացրել եմ շիայի սերմեր։ Եվ երրորդ և վերջին թվով տարբերակը, դա հում բանջարեղեններով համտեսումն է, ես կտրատել եմ բողկ, գազար և վարունգ ձողիկաձև և համտեսում ենք այդ բանջարեղեններով, առողջարար և շատ համեղ։ Դե ինչ սիրելիներս, իմ այսօրվա տեսահոլովակը այսքանն էր, եղեք առողջ, սնվեք առողջ, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ, չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմեք զանգակոչակը, որպեսզի ստանաք նոր տեսահոլովակից ծանոթություններ, ցտեսություն։